Մեդիա փորձագետ Նայիրի Հոխիկյանը լրատվամիջոցների հետ հանդիպման ժամանակ Հայաստանի եւ Արցախի նկատմամբ Ադրբեջանի անընդհատ աճող ախորժակի մասին շատ մտահոգիչ բացահայտումներ արեց։ Եթե հայկական երկու պետությունների ֆիզիկական գոյությանը սպառնացող վտանգների մասին գործող իշխանությունը տեղյակ չէ, շատ վատ է, իսկ եթե տեղյակ է եւ անտեսում է, բազմապատիկ վատ է։ Այն տեղեկությունները, որ հիմա կհրապարակեմ, ստացել եմ իմ իրանցի գործընկերներից, որովհետև իրանական կողմը ևս խիստ անհանգստացած է Ադրբեջանում տեղի ունեցող գործընթացներով։ Եվ նրանք շատ լավ հասկանում են, որ այն, ինչ կատարվեց Հայաստանի եւ Արցախի հետ, շատ արագ տեղափոխվելու է նաեւ իր տարածք։ Իսկ երբ ես իրանցիներին հարց եմ տալիս, թե այդքանն իմանալով ինչու այս պատերազմում մեզ չօգնեցին, պարզվում է, որ նրանք բազմիցս առաջարկել են աջակցություն։ Իսկ թե ինչու դա տեղի չի ունեցել, պատասխանատու մարմինները պետք է պատասխան տան։ Ըստ բանախոսի Հայաստանից ամենաշատ հնչած պատասխանը եղել է, թե Իրանը պատժամիջոցների տակ է եւ չենք ուզում մենք էլ հայտնվել մեր գործընկեր ամերիկացիների պատժամիջոցների տակ։ Արդյունքում ունեցանք այն, ինչ ստացանք։ Հիմա Ադրբեջանի անվտանգության խորհրդի տարեվերջյան նիստի մասին, որը կայացել է 2020 թվականի դեկտեմբերի 26-ին։ Այդ նիստում հնչել է իրենց համար շատ կարևոր ծրագրեր, որոնք բավական լավ են ընդունվել Իլհամ Ալիևի կողմից եւ դարձել պետական ռազմավարության մաս։ Առաջինը մարդու իրավունքների եւ ժողովրդավարության ադրբեջանական ինստիտուտի ղեկավար Ահմադ Շարիբովի հայտարարությունն է հետեւյալի մասին. Հայաստանի դեմ նոր պատերազմն արդեն անխուսափելի է եւ այս անգամ այդ պատերազմը պետք է ընթանա Հայաստանի տարածքում։ Ադրբեջանն իր համար պարտավոր է ստեղծել 20-ից 30 կիլոմետրանոց անվտանգության գոտի, որը կարող է գտնվել միայն Հայաստանի տարածքում։ Կրկնում եմ, այս մտքին դրական է արձագանքել Ալիևը։ Իսկ Ադրբեջանի նախագահին կից ռազմավարական հետազոտությունների կենտրոնի ղեկավար Ֆարհադ Մամեդովը նույն նիստի քննարկման ժամանակ երկու առաջարկ է ներկայացրել, որոնք ևս ընդունվել են 2021 թվականի ծրագրերում։ Առաջինը տեղեկատվական տերորի ենթարկել հայ հանրությանը Հայաստանում եւ Սփյուռքում։ Ըստ այդմ ադրբեջանական սոցիալական հարթակներով ամեն միջոց գործադրել, որպեսզի հայ ժողովրդի, հայկական մեդիա հանրության մեջ հնարավորինս հոգեբանական տեղեկատվական տերոր իրականացնել։ Տեսնում ենք Facebook-յան հարթակներում ատելության քարոզչություն տարբեր օգտատերերի կողմից եւ հասարակության պառակտում ու բաժանում։ Սոցիալական հարթակներում հաճախ տեսնում ենք Հայաստանի Հանրապետության բնակիչներ եւ Արցախի բնակիչներ, թողներեն ինձ արցախցիները, հայեր եւ ղարաբաղցիներ պառակտիչ եւ բաժանարար արտահայտություններ։ Սրանք կոնկրետ մտածված ադրբեջանական թեզեր են, որոնք շատ դեպքերում նույնիսկ մեր քաղաքական գործիչներն են օգտագործում։ Արդյունքը հանգեցնում է նրան, որ հայ հասարակությունը սկսում է ճամբարների բաժանվել։ Վերջերս նաև մի թեզ է սկսել շրջանառվել սոցիալական հարթակներում, իբրև թե Շուռնուխում ճանապարհի այն հատվածում, որը մեծահոգաբար նվիրել ենք, հայ ընտանիքին պատկանող մեքենայի վառելիքը վերջացել է եւ նրանք տեսնելով, որ ադրբեջանցիներ են մոտենում, փախել են։ Սակայն այդ զինվորներն իբրև օգնել են վառելիք տվել եւ ճանապարհել։ Այստեղ կարևոր թեզը հետեւյալն է. իբր ադրբեջանցիները հայաստանցիների նկատմամբ որևէ թշնամանք չունեն, միշտ որպես հարևաններ ապրել են բարեկամաբար։ Այ մեր ընդհանուր թշնամին ղարաբաղցիներն են, որոնք այսքան տարիներ թշնամություն են սերմանում։ Այսինքն նպատակը հայ-ադրբեջանական բարեկամության խաթարման մեղավոր կարգել արցախցիներին։ Սա Ադրբեջանում մշակված խայծ է, որը մեր հանրության մեջ ներարկվում է եւ մեր հայրենակիցներից շատերն այդ խայծը կուլ են տալիս։ Ֆարհադ Մամեդովի ներկայացրած հաջորդ կետը բուֆերային գոտու ձևավորումն է տարածաշրջանային նոր պատերազմի Իրանի նկատմամբ հարձակման պարագայում։ Ունա նաև նշել է կոնկրետ տարածքներ՝ Սյունիքն ամբողջությամբ, Վայոց ձորը մինչև Ջերմուկ քաղաք, Ալ լճեր, վերևից դեպի Վարդենիս եւ Մարտունի, հարավում Արարատի մարզից մինչև Վեդի քաղաք։ Պատկերացնում եք, նրանք այս հատվածը համարում են իրենց համար բուֆերային գոտի։ Եվ վերջին կետը, որ նշել է Ֆարհադ Մամեդովը, Ադրբեջանի ջրային անվտանգության մասին է։ Գիտենք, որ Ադրբեջանը ջրային լուրջ խնդիրներ ունի։ Նախորդ 2 տարիներին այնտեղ առաջացավ խմելու եւ ոռոգման լուրջ պակաս։ Արաքս գետի հոսքը մինչև Ադրբեջան հասնելը նվազել է մոտ 60%-ով, Կուր գետինն ավելի քան 40%-ով։ Այս պարագայում, քանի որ Ադրբեջանը ստացավ Քարվաճարի ջրային աղբյուրները, նա ձգտում էր ունենալ նաև Սարսանգի ջրամբարը, ինչը չստացվեց։
Ջրային պաշարների հարցը նրանց համար շարունակում է խնդիր մնալ, եւ այստեղ առաջարկվող ռազմավարական պլանի մեջ Սևանա լճի արևելյան ափը նույնպես պիտի դառնա Ադրբեջանի համար բուֆերային հատված։ Սրանք վախենալու տեղեկություններ են, չնայած չեմ կարծում, թե մոտ ապագայում իրականություն կդառնան, եթե մենք ունենանք ազգային ռազմավարական օրակարգ եւ կարողանանք ճիշտ եւ արդյունավետ դիմակայել թշնամուն։ Իսկ դա բավական հեշտ է, հաշվի առնելով, որ մենք ունենք ռազմավարական գործընկերներ, դաշնակիցներ, նաեւ դեռևս պահպանված բնական պատնեշներ, որոնք թույլ չեն տա հնարավոր պատերազմի դեպքում թշնամուն հաջողության հասնել, հայտարարեց Նաիրի Հոխիկյանը։ Հասնելու։ Եթե դիտարկում ես դինամիկայով, ապա կարելի է եզրակացնել, որ Թուրքիան գնալով իր զինված ուժերն օգտագործում է, որպեսզի իր նպատակները լուծի մեր տարածաշրջանում։ Մենք դա տեսանք Արցախում եւ հիմա էլ լարվածություն եւ ճնշում է գործադրում Հայաստանի սահմանի վրա։ Եվ Թուրքիայի նման միտումը կարծում եմ մոտակա տարիներին կուժեղանա, գնալով ավելի լայնածավալ զորավարժություններ կիրականացնի, ավելի հարձակողական բնույթի։ Թուրքական վտանգը գնալով ուժեղանում է, բայց կոնկրետ այս զորավարժությունների հետ կապված ես անմիջապես վտանգ չեմ տեսնում։ Մենք տեսնում ենք, որ Թուրքիան ձգտում է հարավային Կովկասում իր ազդեցությունը լրացնել եւ դա նշանակում է, որ Թուրքիան մտնում է մի տարածք, որն ավանդաբար համարվում է Ռուսաստանի ազդեցության տարածք։ Մեր տարածաշրջանում Ռուսաստանի եւ Թուրքիայի շահերը չեն համընկնում։ Թուրքիան տարածաշրջանում փորձում է թուլացնել Ռուսաստանի դերը իր նպատակներն իրականացնելու համար, իր ազդեցությունը լրացնելու համար, բայց մյուս կողմից էլ Ռուսաստանը դա թույլ չի տալիս, ասում է թուրքագետը։ Վերջինիս խոսքով Թուրքիան նախապատրաստելով, իրականացնելով, ղեկավարելով Արցախի դեմ Ադրբեջանի կողմից սանձազերծած պատերազմը շատ մեծ ակնկալիքներ, հույսեր ուներ։ Մասնավորապես, որ թուրքական զորքերը ռուսների հետ համատեղ կիրականացնեն խաղաղապահ առաքելություն, բայց ռուսները թույլ չտվեցին։ Թուրքիան հույս ուներ, որ ինքը կկարողանա ռուսներից կորզել հնարավորություն, որպեսզի մոնիթորինգ իրականացնեն Արցախի բուն տարածքի վրա։ Ռուսները թույլ չտվեցին եւ մոնիթորինգն իրականացվելու է տեխնիկական միջոցներով, այսինքն թուրք զինվորը ոտք չի դնելու, Արցախից ինչ մնացել է այդ տարածքի վրա։ Ռուսաստանը Թուրքիային թույլ չի տալիս, որ իր նպատակները մեր տարածաշրջանում իրականացնի, բայց միաժամանակ ռուսները գնում են որոշ զիջումների, օրինակ թույլ տվեցին, որպեսզի ստեղծվի ռուս-թուրքական համատեղ մոնիթորինգային կենտրոն, եւ սա այն էր, ինչին հասավ Թուրքիան, ամբողջ պատերազմին մասնակցելուց, զենք ուղարկելուց, ղեկավարելուց, եզրափակեց թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանը։